Զովացի մայր Արմեն Հովանեսյան ամուսնացած չէր իմ տղան։ Ոչ էլ մտածում էր այդ ուղությամբ, չէր ուզում ինձ համար որ թողնել։ Մեր հայրենիքը շատ որբեր ունի, ես չեմ ուզում ավելացնել։ Հիմա իր Արնով դպրոց կա կոչված, Երևանի 154 դպրոց։ Իմ սփոփանքը, որ ես գիտեմ, իմ որդին զոհվել է լավ նպատակի համար, երկրի պաշտպանության համար։ Մենք միայն ոչ մի նյութականի պահանջ ես հիմա չունեմ, ես միայն ուշադրությանն եմ ուզում արժանանալ։ Ուղղակի պետության ուշադրության կենտրոնը պետք է լինեն այս ընտանիքները։ Ես կցանկանայի, որ նրանք բոլոր միայն նկարահանվելու համար չգային Եռաբլուր։ Բոլորը հարգանքի տուր կտային հունվարի 28-ին և կցանկանայի այդ հաստատուն կայուն լիներ այս անկախությունը, որտեղ նրանք իրենց մատաղ 20 տարեկան կյանքը զոհաբերել են հայրենիքի համար։ Նրանք բոլորն էլ 20 տարեկան էին։ Եթե 20 տարեկան տղան կարող է իրեն զոհաբերել հանուն հայրենիքի, այսօր պետք է նրանց ընտանիքները միշտ գնահատված լինեն։ Ղազարյան Գևորգի մայրն եմ, տղաս զոհվել է 94 թվին Օմարում, խորը ցավ եմ ապրում, որ այսօր ես նրա համար խոսում եմ որպես անցյալով, բայց եւ հպարտ եմ, որ այդպեսի զավակ եմ դաստիարակել, որ այսօր նրա անունը տալու 15-16 տարի է ինքը չկա, բայց իր անունը կա։ Նորից մենք ուժ ու կորով ենք մեր մեջ ստեղծել, որ նորից Գևորգներ մեծացնենք։ Ես այժմ իմ ընտանիքում ունեմ Գևորգ Ղազարյան։ Գիտեք, պատերազմից հետո ազատամարտիկները երկու մասի բաժանվեցին, կամ ընդհանրապես բաժան արեցին մեր ազատամարտիկներին, մեր իշխանություն կոչվածները։ Եվ այս գործի մեջ բոլորը մեղք ունեն, իսկ վերջի 10-12 տարին, երբ որ Քոչարյան Ռոբերտը բազմեց ՀՀ նախագահի գահին, ընդհանրապես ազատամարտիկների մի մասը ծախվեցին, փորձեցին առնել ավելի ճիշտ, ստեղծեցին պայմաններ։ Մի մասը արմատից հանցագործեր դարձան կիլերներ, ծառայում են իրենց և պատեհ ժամանակ օգտագործվում են, այնպես ինչպես օգտագործվեցին մարտի 1-ին և դրան այսպես հարակից ժամանակաշրջանում առաջ և հետ։ Իսկ ընդհանրապես նորմալ շիտակ ազատամարտիկների ընտանիքներում այսօր հացի փող էլ չկա։ Նրանք պարզապես ինչ ունեն չունեն վաճառում են, որ ապրեն։ Այսօր հայոց բանակը, մենք ասում ենք բանակին ոչինչ չասենք, որովհետև բանակը սրբության սրբոց է, այո, սրբության սրբոց է։ Առաջ երկինս աշխարհի խաղացն եմ ամեն։ Եթե մայրերն արտասվել են, թող չողբան, թող ուրախության արտասում թափեն իրանց թորների ծնվելուց, իրանց երեխեքի ամուսնանալուց։ Ես որդի կորուս մայր եմ և միևնույն ժամանակ զինվորական։ Կցանկանամ աշխարհին ամենաառաջին խաղաղություն, որ մեր զինվորները, մեր տղաները ուր գնան, փառքով վերադառնան տուն։ Ես որպես զինվորական ծառայում եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում, այնտեղի ավագ բուժքույրն եմ։ Ցանկանում եմ, թող մեր կուրսանները, մեր զինվորները, մեր սպաները, մեր տղաները առողջ լինեն, անփորձանք լինեն, թող մայրերը երբեք ու երբեք չարտասվեն։ Աստված ձեզ լարով։